Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ինչ վերաբերում է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ, ասենք օրինակ Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունները։ Մինչև հիմա մենք ավիացիոն սև ցուցակում ենք։ Եվ մեզ չի հաջողվում դուրս գալ ավիացիոն սև ցուցակից։ Դա նշանակում է, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում ճգնաժամ կա։ Չէ, չի նշանակում։ Ես հասկանում եմ, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում ճգնաժամ հարուցելու ցանկություն ունեցողների թիվը բավականին մեծ է եւ Հայաստանում եւ Ռուսաստանում։ Բայց ես, ինչպես ասել եմ, մենք Ռուսաստանի հետ չենք վիճելու, առավելևս չենք կռվելու, որովհետեւ դա անլուրջ է։ Հայաստանը իր մասշտաբն է, Ռուսաստանը գերտերություն է, որին պետք է վերաբերվել հարգանքով եւ մենք վերաբերվում ենք հարգանքով։ Եվ Ռուսաստանի շահերին ենք մենք վերաբերվում հարգանքով։ Ես նախկինում ասել եմ, էլի ասում եմ, որ Հայաստանը երբեք ներգրավված չի եղել հակառուսական գործողությունների մեջ, ներգրավված չի եւ ներգրավված չի լինելու։ Ես ձեզ նախորդ բրիֆինգի ժամանակ պատվեցի մի դրվագ, որ պաշտոնական բանակցությունների ժամանակ ասվեց, որ Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունների, Հայաստանի Եվրամիության հարաբերություններին վնաս է հասցնում Ռուսաստանի շահերի։ Ես խնդրում եմ մի օրինակ բերեք։ Երկու անգամ այդ հարցը կրկնել եմ եւ ոչ մի օրինակ հնարավոր չի եղել բերել, որովհետեւ չկա այդպիսի օրինակ։ Ասում է, որ Ուկրաինայի նախագահը եկել է Հայաստան։ Կներեք, իսկ ինչու պիտի չգար Հայաստան։ Ինչի որ Հայաստանը Ադրբեջանի հետ կոնֆլիկտի մեջ էր, Ադրբեջանի նախագահը չէր գնում Ռուսաստան։ Կամ Ռուսաստանի նախագահը չէր գնում Ադրբեջան։ Այսինքն մենք ասենք եղել է տենց դեպք, որ մենք ասենք ինչի է այն ժամանակ, երբ որ Հայաստանը Ադրբեջանի հետ կոնֆլիկտի մեջ էր։ Եղել է տենց բան, որ մենք ասենք ինչի է Ադրբեջանի նախագահը գնում Ռուսաստան կամ Ռուսաստանի նախագահը գնում Ադրբեջան։ Այսինքն ինչ մենք հարաբերությունները պիտի մանավանդ ես դեռ 2022 թվականին ասել եմ, որ մենք Ուկրաինայի հետ կապված հարցերում այն ժամանակ ՀԱՊԿ-ում մեր գործունեությունը նույնիսկ սառեցված չէր։ Ես ասել եմ, որ Ուկրաինայի հարցում Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցը չի։ Շատ պարզ տրամաբանություն է։ Ի՞նչն է պրոբլեմը։ Ինչի՞ պիտի Ուկրաինայի նախագահը չգար Հայաստան։ Ի՞նչն է խնդիրը։ Էլի եմ ասում, որ առնվազն այնքան, ինչքան մեր կոնֆլիկտի ժամանակաշրջանում Ադրբեջանի նախագահը քանի անգամ է գնացել Ռուսաստան։ Կամ Ռուսաստանի նախագահը քանի անգամ է գնացել Ադրբեջան։ Ասենք դա ի՞նչ բան է, այսինքն ինչ մենք պետություն չենք, Ուկրաինան պետություն չի։ Ուկրաինան ՄԱԿ-ի անդամ պետություն է, Եվրոպական քաղաքական համայնքի անդամ պետություն է։